Եթե մենք ուզում ենք Աստծո սիրուն արձագանքել, մեզանից յուրաքանչյուրից մեր անձնական զոհաբերությունն է պահանջվում։ Այս գիտակցությունն է, որ մենք պիտի սերմանենք երեխաների մեջ։ Այո, սա բերում է որոշակի սահմանափակություն, բայց սա անպայման չի, որ դաժանություն լինի, սա սիրո սահմանափակությունն է։ Երբ սա սիրով է կատարվում, ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Այսինքն պետք չի երեխային սահմանափակել անընդհատ իրեն ճնշելով եւ այսպես պարտադրելով։ Պետք է հասկացնել իրեն։ Պարզ է, որ միշտ չէ, որ երեխաները հասկանում են, դժվար է իրենց երբեմն ինչ-որ բաներ հասկացնել։ Այստեղ պետք է համբերություն, պետք է համբերություն, բայց նաև պետք է հասկանալ, որ մենք եթե ժամանակին ինչ-որ բաներ չարեցինք եւ չկարողացանք այդ ամենը փոխանցել մեր երեխաներին, հետո ուշ է լինելու։